Երկրի հարցերում ես այսօր զրուցելու եմ Լիբանանի ազդակ օրաթերթի գլխավոր խմբագիր Շահան Գանթահարյանի և Կանադայի հորիզոն շաբաթաթերթի խմբագիր Վահագն Գարագաշյանի հետ։ Եվ ուրեմն խորհրդաշողով Երևանում, ինչու հիմա և այստեղ Տաշնակցության լրատվամիջոցներու խորհրդաշողով, որ ինչպես ասվեցավ արդեն հերթական հաջախականությամբ կկոմարվի, ժամանակացույցի վրա էր նախադեսված էր ուրեմն այս օրերուն անել, բարեպախտաբար նաև զուգակցվեցավ, համընկնեցավ ուրեմն սպիրկի նախարարության կամ ժուրնալիստների միության համադեղ գազմագերբությամբ դեղի ունենալիք սպիրկի կամ համահայկական ասենք լրատվամիջոցներու ժողովին և ողջունելի է, որ նման հավաքներ կլան, մանավանդ այսօրվա լրատվատաշտը հայկական և փող ճանաչողության և համագործակցության և այսօրվա մարդահրավերները թիմակրավելու իմաստով համադեղ ջիկերու ներդրման և համագործակցությամբ անհրաժեշտություն է, որ հետս հետ է հսկալի է, այդ առումով ես կարծեմ, որ նման խորհրդաշողները օգտակար են և կարծեմ, որ նաև քննադատական կարելի է դալ, որ արդեն գայացած խորհրդաժողով է, իր նպատակին ծառայած է և վստահ եմ նաև, որ շուտով կումարվելիքը Ղարաբաղի մեջ կումարվելիքը սպիրկի նախարարության գազմագերված իր ուրեմն օգտակարությունը կունենա համընդհանուր բարունակի մեջ։ Ընդ ինչ ակնկալիք ունենք, մի քիչ ավելի որոշակի ասնենք։ Ակնկալիքները ներկա ժամանակներու մարդահրավերներուն ընդառաջ հայկական լրատվատաշտը համախմբելու զանգվածային լրատվամիջոցները սպիրկ Հայաստան փող ճանաչողությամբ և մանավանդ ուրեմն հայության դեմ ցանցազերծված դեղեկատվական պատերազմը թուրք և ադրբեջանական միացյալ քարոշչամեքենայի այդ առումով ուրեմն այդ մարդահրավերներուն ընդառաջ հագաստելու որոշ նախաձեռնողականություն ցույց տալու ներկա դեղեկագիտության ընթերած բոլոր գարելիությունները լիարժեք օգտագործելու հայկական լրատվատաշտի մեջ և ընդհանրապես համագործակցության նոր ուղիներ որդեգրելու։ Ձեզ մոտ ինչ-որ բան փոխվել է, թե այն է, ինչ մասին մենք արդեն զրուցել ենք համայնքի թերթի հետ կապված։ Չէ, ընդհանրապես նույն իրավիճակն է, քաղաքական վերստին լարվածություն է, դժբախտաբար հերթական լարվածություն ես կսեի, ղարավարական ճգնաժամի նախապանի սահմաններում մեջ է, որովհետև ուրեմն միջազգային դատարանի հետ կապված խնդիրներ կա, նախին վարչապետի իսպանության հետ և այնտեղ վկայություններու խնդիր կա և ՇԻ-ի համայնքի նախարարները արգախած են իրենց մասնակցությունը ղարավարության նիստերեն որոշ պայմաններով, այս բոլորը խնդրահարկա դարձած են ազգային միության ղարավարության հիմերը և այդ առումով քաղաքական որոշ ճգնաժամ է գանցնի դիպանը։ Շփախտապար հերթական ասեմ, որովհետև գիտեք որոշ հանգրվան անգամը վերագրկնվին այս իրադարձությունները, բայց հուսով եմ, որ շրջանցրին։